Բարև ձեզ, ես Լուսին եմ։ Ես ուզեցի YouTube նկարեմ։ Իմ ազգանունը Հարոյանը։ Եվ ես ծնվել եմ 2015 թվականին, իմ ծնունդը հոկտեմբերի 21-ին է։ Հիմա ես տուն եմ սարքել, ուզում ձեզի ցույց տամ։ Ձեր դուները կգա, թե չէ։ Բայց երևի կասեք, էս ինչ բոմժի տունն է։ Մտածում եմ, լավ է։ Ցստամ։ Հեսա, ես էս տուն եմ սարքել։ Էսի իմ տատիկի հայաթն է, որ ձմռան սենսի ունի։ Էսի ծառն է։ Էսի տունը սենց քարիկներով, դուք կզարմանաք ոնց։ Մեջը սենց սիրուն ընդսեմուճկա եմ չրտում իմ համար և իհարկե հեռախոս եմ նայում։ Ստե նստում եմ իմ համար, վայրում եմ մաքուր օդը։ Կուզեի ընդեղ անեի, բայց սկսա որ վատ է, ներսը ձեզի ցույց տամ։ Փոքր են, այսինքն երկու հոգանոց կլինի։ Որտեղից չգիտեմ որտեղից եմ գտել, բայց էսի 100% ինչ պետք է կտանեմ տուն։ Էսի ֆոնարիկը որ գիշերը միացնեմ, էսի իմ պատուհանն է։ Երբ որ ես էստեղ չեմ ուզում, այ այս, այ էս ու էսի դնում եմ, այ էս սրա, որ ինձ հանգիստ լինի։ Իսկ դուք գիտեք, էս է դառնում է բալկոն, որ ես սրանք անում եմ։ Իսկ էսի իմ դուռն է, էս հիմա նստած եմ սենց քարին, իմ համար սենց վայրում եմ ստկի։ Մեկ էլ ձեզի բան ասեմ, այդ ճիշտ է, որ մարդը նեղանում է քրոջից։ Չեմ հասկանում ինչ ա սենց։ Այսօր գիտեմ ինչ է եղած է, բայց մտի գաղտնիք է։ Երբ որ ուզում եք այդ գաղտնիքը պատմեմ, պիտի առաջինը լայք դնեք, այ էս կարմիր կնոպկեն և կոմենտներում սրտիկ արեք, երբ որ ինձ հավանեցիք։ Պակա։